վերաբերում եմ ծառկյան թեմային, տեսեք մեկ շաբաթ առաջ իշխող խմբակցություն քվեարկեց, այսպես վստահելով դատախազի ներկայացրած փաստերին, առանց որևէ առարկության կամ նույնիսկ մեկ հարց հնչեցնելու, իշխող խմբակցությունը իր համոզմունքը հայտնեց, որ Գագիկ Սարուկյանը պետք է անձեռնմխելիությունից ընկնի և նրա նկատմամբ քրեական հետապնդում սկսվի. Դատարանը մեկ շաբաթ քննելուց հետո հարցը հրապարակեց որոշումը, այն է մերժեց ԱԱԾ-ի միջնորդությունը կալանավորելու վերաբերյալ. Դատարանի անաչառությունը ձեզ համար կասկածելի է, կուզեմ նախ սրա մասին պատասխանեք, դուք վստահում եք դատարանի որոշմանը, որևէ հարց առաջացել է։ Շնորհակալություն, առաջին մասով ասեմ նախ դանդաղացակարգը, որը և սահմանադրությամբ և արժեկանաբարքով նախատեսվում է, ըստ էության իմ քայլը խմբակցությունը որևէ դիրքորոշում չի արտահայտում, նա պարզապես տալիս է իր համաձայնությունը անձեռնմխելիություն զրկելու և երկու միջնորդություններ, և դատախազը նաև ներկայացրեց, որ կան հիմնավոր կասկած, որ անձը գտնվելով ազատության մեջ կարող է ազդել որոշման վրա։ Դատարանը կայացրեց այն որոշումը, ինչ բոլորիդ հայտնի է, այս մասով չեմ ուզում արձագանքեմ, որտեղ գիտեմ, որ դատախազությունը բողոքարկելու է և դեռ գործը կքննվի նաև վերաքննի իր դատարանում, հետևաբար նաև լրացուցիչ այս պահին կարծիքը գուցե ազդի կամ այդպես ընկալվի, որ իշխող քաղաքական ուժը փորձում է ինչ-որ ազդեցություն ունենալ դատական պրոցեսների վրա, այո, շատ ճիշտ նկատեցիք, մենք հարցադրումներով և ելույթներով հանդես չեկանք, որ կրկին իմ ասածը ցնցենք մեր վերաբերմունքը փորձելով հնարավորինս չեզոքություն պահել։ Ինչ վերաբերում է դատարանի որոշմանը, պարզապես կարճ կարող եմ ասել, փաստացի ուրեմն կան դատավոր, որը արձանագրում է, որ Գագիկ Սարուկյանը չկա այնքան, որ կարողանա ազդել որևէ մեկի վրա։